Arlis Հայաստանի իրավական տեղեկատվական համակարգը 20 տարեկան է։ Այս հարթակն արդեն տարիներ շարունակ դարձել է ոչ միայն իրավական համակարգի, այլ մի շարք ոլորտների ամենօրյա աշխատանքային գործիքը, հնարավորություն տալով քաղաքացիներին հետևել օրենսդրական փոփոխություններին, իրավական զարգացումներին եւ իրազեկված լինելով ավելի հեշտ իրացնել իրենց իրավունքները։ Arlis-ի պատմությունը մեր պետության հաջողության պատմություններից մեկն է, ինչը արդյունք է հետևողական աշխատանքի։ Այսինքն որոշումը, որը ժամանակին կայացվել է, չէր կարող ապրել, եթե դրա հետևում կանգնած չլիներ այն թիմը, որը կանգնած է եղել, եւ չլինեին այն ջանքերը, որոնք ներդրվել են այս համակարգի կայացման գործում։ Դժվար է պատկերացնել մասնագիտական աշխատանքի որևէ օր առանց այս պաշտոնական կայքից օգտվելու։ Ընդ որում օգտվում են ոչ միայն գործադիր իշխանության ներկայացուցիչները, ոչ միայն օրենսդիր իշխանության ներկայացուցիչները, այլ նաև դատական իշխանության ներկայացուցիչները, իրավապահ մարմինների ներկայացուցիչներն իրենց ամենօրյա աշխատանքում, երբ գրում են համապատասխան որոշումներ։ Նախարարն ընդգծեց, համակարգը ստատիկ չէ եւ մշտապես կարիք ունի դինամիկ զարգացման, ուստի թվայնացման եւ թվային խելացի գործիքների ներդրումը կառավարության համար առաջնային օրակարգ է։ Arlis հարթակը ներդրվելով 2005 թվականին անցել է զարգացման մի շարք փուլեր, թղթային եղանակով հրապարակումները փոխարինելով նոր տեղեկատվական տեխնոլոգիաներով։ Մեկնարկի պահին ընկերության կայքում առկա է եղել ընդամենը 15000 իրավական ակտ։ Դրանից հետո աշխատանք է կատարվել, մուտքագրվել, մշակվել, բնագրերի հետ նույնականացվել են միլիոնավոր էջեր եւ ներկայումս Arlis կայքում առկա է 200,000 ակտից ավել ակտ։ Ստեղծման պահին կայքի այցելուների թիվը ընդամենը եղել է 1500 հոգեորական։ Ներկայումս կայքի այցելությունները 25000 եւ ավելի են։ Սա խոսում է նրա մասին, որ ընկերությունը եւ նրա աշխատանքը կայացել են եւ հանրությունը բարձր է գնահատում մեր աշխատանքը։ Կայքի կատարելագործման անընդհատ շղթան չի դադարում եւ 20-ամյակին հանրությանը ներկայանում է նոր վերազինված թվային հարթակով, որը ըստ մասնագետների էլ ավելի կհեշտացնի համակարգից օգտվելու հնարավորությունը։ Arlis-ը 20 տարիների ընթացքում դարձել է իրավական տեղեկատվության մատչելիության խորհրդանիշ։ Ինչու, որովհետև իրավաբաններ, քաղաքացիներ, ընկերություններ, պետական մարմիններ բոլորը ամենօրյա ռեժիմով օգտագործում են Arlis-ի տեղեկատվական ռեսուրսը։ Եվ սա նաև իրավական գրագիտության տեսանկյունից բավականին կարևոր պլատֆորմ է, որովհետև կարծում եմ, որ իրավական գրագիտությունը օգտվողների բարձրացնում է։ Ես ինքս օրինակ եթե իրավական որևէ տեղեկատվություն պետք է արագ ստանամ, միանշանակ առաջին իսկ հերթին մուտք եմ գործում Arlis-ի կայքը։ Շնորհավորելով Arlis-ի թիմին Պետրոսյանը նշեց, հանրությունը տեսնում է կայքը, բայց դրա հետևում բավականին ծանր ամենօրյա աշխատանք է։ Մասնագետի խոսքով հարթակը շատ կարևոր է բոլորի համար, ուստի ուրախ կլինի ապագայում այն տեսնել տեխնոլոգիապես ավելի զարգացած եւ վերազինված նորարարություններով։ Համակարգի ստեղծման եւ զարգացման գործում մեծ ներդրման համար պաշտոնական տեղեկագիր ՓԲ-ի աշխատակիցները պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։